Բարև եւ բարի գալուստ հայկական նոր ալիք, ձեր հետ Պոնչիկն է եւ Սկյուրիկը։ Այսօր մենք ցույց կտանք մեր դեղին Պոնչիկի բուտկեն։ Սկյուրիկ, այդ բանը Պոնչիկի բուտկեն դեղին էր։ Ապա չգիտեմ ոնց է կարմիր է։ Լավ, ինչ որ այա։ Ստացվեց։ Բարև եւ բարի գալուստ հայկական ալիք։ Այսօր ձեր հետ է Բան Գեյմերը եւ այսօր մենք ձեզ ցույց կտանք, թե ինչպես ենք եփում զուգարան։ Բարև եւ բարի գալուստ հայկական ալիք, ձեր հետ է Բան Գեյմերը եւ այսօր մենք ցույց կտանք մեր նոր սերվերը։ Նորաբաց սերվերը, հայկական սերվերը։ Եմ տարի։ Այսօր ես ձեզ ցույց կտամ մեր այս թազա սերվերի ֆունկցիաները, այդ իրա բան ռեսուրսներն, զբլները, մեքենաներն ու այդ, в общем, դրանք սաղ։ Ինքը շատ լավ սերվեր է ու արդեն ամենակիչը 5 հոգի լինում է, ամենակիչը։ Էդի ամենատարածած վիճակը 5 հոգի լինում է, էլի։ Հիմա այդ վիճակն է։ Լավ լիքը ավտոներ կան, համարյա սաղ գոլդ են, տենց ուզեցել եմ սաղ համարյա գոլդ հավաքեմ։ Դե համարյա ստացվել է, էլի։ Ստեղ F1-ն է, սկիները շատ լավ սկիներ են։ Այնտեղ սպասել, սա ցույց կտամ։ Վեկալածա CMG պլանետից։ Արա CMG պլանետից չկպնես։ В общем, վեկալածա CMG պլանետից թույն բաներ ա, սկիներ ա։ Էս մեկը այդքան էլ թույն չի, բայց դե։ Այս մի սկինը շատ արդեն ճանաչված սկին է ու դեբիլ սկին է։ Սրանք լավն են շատ։ Մանավանդ այս։ Ինձ էսի շատ է դզել։ F1-ը դե դոնատ ավտոներն են, ճիշտ է, երկու հատ դոնատ ավտո չի, չենք հասցրել ստեղ գցենք այս դոնատ ավտոները, որտեվ 3 օրային սերվերը բաց է։ Ստեղ էդ իրա սովորական խաղացողների մեքենաներն են, Պրիորա, էս Mercedes այլի հավքած, բայց ինձ вообще էս ավտոն չի դզում, չգիտեմ խի։ 02-ը ասեցի, դե մարդ ես էլի կարող անտեղ գեղցի մեղցի մարդիկ լինեն, քշեն էլի։ 03-ը բանա, էսի ուզում եմ հանեմ ռադանեմ ժողովուրդ ջան սերվերից, որտեվ շատ վնուշկա բանա, չեմ տեսել էս հետևի հալի զիբիլը։ Էս այս երկու օրը հանում եմ ռադանեմ։ 13-ը տղեկ ջան, в общем, ինքը թույն բանա, էլի։ Ինձ էլ փիզևի դզել է։ Ստեղ ինչ կա էլ, 2109, ինձ էլի էսի դզել է, մեջի իրա բուֆեր մուֆերներով, էլ նայեք ինչ կայֆն է, սպասեք առաջի դեմքի ցույց տամ։ Կայֆն է, չէ՞։ Փիզևի դզել է ինձ։ Այ դրա համար էլ օգտագործում եմ։ Հələ ամեն վայրկյան սերվերի մեջ լիքը բաներ է կատարվում, թազա ռեսուրսներ, թազա ամեն ինչեր, ստեղ 21-14 էլի ինքը թույն բուֆերներով բանով հավաքած զիբիլ է, զիբիլ չի, բայց դե, սեն սինուն հավաքած զիբիլ է։ Հետո 2107-ը ճիշտ է, այս վերջերս սերվերներում շատ հայտնի ավտո է, բայց ինձ вообще չի դզում, չգիտեմ խեմ գցել։ Պրիորա Gold է, էսի ինձ փիզևի դզել է։ Շատ եմ սիրում այս մաշինը, դաժե ուզում էի դոնատ սարքել, նա չսարքեցի։ Dodge Brabus-ը, գլխից ասեմ, որ էսի ոնց որ Կամազ լինի, այդ ձևի ինձ չի դզում էս ավտոն։ Ուղղակի գցել եմ էլի, ասեցի, տղեկը կքշեն իրանց կայֆերով։ Բան, էստեղ Ուրբան կա, թույն Ուրբան է, էսի մի քիչ ինձ դզել է, ուզում եմ համարներ հանեմ ռադանեմ ու всё։ Ստեղ Gold Priora Կալխոս կա, էս էլ է փիզևի դզել։ Էս էլ եմ գցել, ու խոսքի սա խաղացողներն էսի փիզևի սիրում են, էլի սենց ասեմ։ Դորջար կա, էս դորջարն է, բան, տղեկ ջան, էս դորջարն է, ինքը բեսամ թույն դորջար է, հեսա էլի լավ դորջարներ եմ ավելացնելու։ 21-14-ը, տղեկ ջան, թույն 21-14-ը, պրոստը կարող է հիմա այդքան լավ չերևա։ Անցենք ինոմարկերին, այսինքն ֆիրմա ավտոներին, Nixing M-ը։ Տուֆտա բան է, բայց դե գցել եմ։ Մի երկու հոգի կան, որ սիրում են, էլի, էս տուֆտա մաշն է։ Տուֆտա մաշն կոնն արել, սրան նայես, Mercedes-ի ֆանատը սրան չլսել։ Էսի իրա սերվերին է, էլի։ Ո, պարը իմ սերս։ В общем, շարունակում ենք վիդեոն, X5 M Gold-ն է, տեսակ էլի ինչքան gold ավտոներ կա, հələ էսի կեսն է, էլի կցույց տամ։ Շատ լավ մեքենա է, ինձ փիզևի դզել է, բայց դե։ BMW M3 G34-ը, էս էլ է բոց մաշինա է, էլի բոց մաշինա է, պրոստը սիրուն ճունինգ պիտի արվի։ Lexus Lex 570 էր, ինչ էր։ Հա, 570։ Էսի նորմալ ավտո է, շատերը քշում են էս ավտոն, էլի։ Ոնց որ ասած ադմինկի ավտո է, բայց դե զիբիլ է։ Toyota Camry-ն ինձի փիզևի չի դզե, խոսքի տղեկի խնդրանքով եմ ես զիբիլ, ես կաշկեն գցել։ Ford Mustang-ը էս վերջերս պիտի դզվի, 600-ա պրոստը կաշկա ա, տղեկ ջան, էսի պիտի փոխվի։ Ստեղ սովորական իգրոկների ավտոներից անցանք, հիմա չէ, արա, մի հատ էլ ավտո կա, հա, Audi RS5-ը։ Էսի ինքը սպորտային ավտո ա, գոնկեք մոնկեքի համար ա, էլի։ Իա, հա, լավ, ինչ որ ա, հիմա անցանք, հիմա ստե ցույց կտամ, ուր այդ զիբիլ արա։ Հա, M5 և 60 Gold, ինձի փիզևի դզել ա, ինքը դա ադմիսկի ավտո ա, էլի, փիզևի դզել ա։ Կայֆոտ մաշնա ա, կոմենտներում կգրեք ինչ բոց ավտո ա ինքը։ Ինձի փիզևի դզել ա, այս մաշնով եմ ես վեշնի ման գալի, էլի, այնտեղ էլ ինչ կա պանելով։ Հա, մեկ էլ մոռացա ամենակարևոր յաշիկի մասին ասել, Gold յաշիկի մասին ասել, էդ էլ եմ գցել, հեսա, պրոստը մի հատ խնդիր կա, շատ-շատ մեծ խնդիր ա, իր ագերը ոնց որ հեծանիվի ագեր լինի, այ, վայ, քո արե, սովեր։ Հա, ինչ որ ա, արա, դեմի բամպերը ցբխի, ոչ միայն դեմի բամպերը, հեծանիվի ագեր լինի, բայց այդ թերությունը հեսա կդզվի, ինքը շատ բոց ավտո կդառնա, հաստատ համոզված եմ։ Դե ինչ, Gold ավտոներից վերջացրինք, հիմա ցույց, вообще մեքենաներից վերջացրեցինք, հիմա ցույց կտամ սերվերի ռեսուրսները։ Դե ինչ, սկսենք արդեն ռեսուրսները ցույց տամ, այս ավտոն հələ որ սենց հեծանիվի ագեր է, դրա համար ինձ փիզևի չի դզում։ Ես դրա համար կփոխեմ M5 և 60-ը։ Ուր արա էդի։ Հա, այս Ալփան ա։ Էսի M5 և 60-ն ա, ինքը, ալա, ինչ եմ դրել ինքը։ Ստեղ F1-ը էսի հեչ, ստեղ սկիներն ա, անիմացիաները, պրիդմետ տելեպորտացիոնի կարտան, դիշնի սրանք, դե բոլորին ծանոթ ա, էլ չարժի ասել։ Ստեղ տենց զենքերի հատուկ զիբիլ ա, ասում եմ զիբիլ ա, զենքերը առնելու համար ա։ Ստեղ ոչ միայն զենքեր էլի, ստեղ կարաս ավտոյի վրա հիդրավլիկային զիբիլ ասես կարաս դնես, в общем, սրանք ինտրոյի ա, ինչ ա, չգիտեմ։ В общем, սրանցից կարաս դնես ավտոյի վրա։ Ստեղ արդեն իրական զենքերն ա, էլի, ստեղ էլ, ստեղ էլ իրական զենքերը, պրոստը ստեղ ավելի կայֆ ա, ստեղ միանգամից ցույց ա տալի ինչը ինչ ա, որ խոսքի չիմանան, նայն որն ա իրանց դուր գալի առնեն։ Ստեղ մեկ էլ մոռացա ասեմ, ռազմեր կալյոսա կա, որտեվ շատ մաշինեքի վրա ավտոները բան չի լինում, դու ասա։ Ավտոների ագերը նորմալ չեն նստում, այս տենքով դզում եք զախ։ Այսենց, յոգի, սենց, այսենց։ В общем, ինչ եմ դրե անում։ Հա, էդի ցույց տվեցի, հիմա անցնենք F4-ին, F4-ին ինձ թվում ա բոլորիս ծանոթ ռեսուրս ա, ինձ թվում ա։ Ստեղ էս զիբիլները, այդ անտեր, в общем, իմացաք արդեն, դրանք են բացում, էս բագաժնիկ, մագաժնիկը։ Ստեղ նեոններն են, շատ սիրուն նեոններն ա, սաղի ալպինիզացիա արած սաղ ավտոների վրա։ Այնտեղ ինչ կա, էսի խոդի տալ անջտելն ա էդի ա, ստեղ էսի միացնել անջտելն ա, այստեղ արդեն պատվեսք են բարձրացնել, իջեցնելն ա, այս էլ ա թույն սարքած, որ սաղ մաշինեքի վրա լինի, էլի։ Օբաս։ Ահա։ Ստեղ անցանք, դե, ոնց վես, երևի տեսաք էլի, որ ստեղ ինչ որ սենց բան կա, ծուխի կարգի ինչ որ բան ա, էդ էլ եմ գցել, որ փիզձևի տղեքին դզել ա էլի, էս ծուխի մոմենտը։ Ուժեղ ծուխ ա հանում խփելուց մաշինեն բան։ Տեսաք։ Էդ ա, էդ էլ տենց։ Ու հələ մինչև էսի էդ ա, էդ տեստեն ա, ճիշտ ա, չէի ուզում գցեի, որտեվ էս սաղ, հոպ, արա դեսի, հա, դեմս ա գալի։ Չէի ուզում գցեի, որտեվ էս սերվերը մի քիչ վարի ա տալի, բայց դե տղեքի խնդրանքով գցեցի։ Ու տենց հիմա էլ ամեն վայրկյան էս սերվերի վրա աշխատում են։ Դե այնտեղ էլ ինչ կա, այնտեղ GTA 5-ի կարտան ա, թույն դաշիկ եմ գտել, կոմենտներում գրեք ձեր դուրը լավն ա թե չէ, ինձ թվում ա շատ լավն ա, էլի ինտրոն էլ այնտեղ ցույց ա տալի։ Մեկ էլ այդ անտեր զիբիլ ինտրոն բան ա, սպիտակ ա, էլի, չեմ հասկանում խի ա սպիտակ, երևի ծուխից հետո ա, էլի սպիտակ դառը ինտրոն։ Հեսա դնեմ, նայեք, ուր ա այդ արա այդ զիբիլը, հեսա, նայեք, ինտրոն սպիտակ ա, փիզձևի դզում ա, չէ՞։ Կայֆ ա։ Սաղ սերվերներում են հասարակ կապուտ ինտրոներից ա, ստե սպիտակ ինտրո ա։ Ինձի փիզձևի դզել ա։ В общем, էլ ինչ ասեմ, սերվերում կա ակերի մոդ, ճիշտ ա, հələ նորմալ սարքած չի, բայց դե կա էլի, հələ այնտեղ էլի բաներ պտի գցվի։ Ահա, տենում եք, էս խոսքի էս պատրիշկեն նորմալ չի նստե վրեն, Սենց մի քիչ կանանք մեծացնենք։ Չէ, սի շատ մեծաց է։ В общем, սենց իրա անում եք, եթե դունը չի գալի, հետո ձյալ սպամլաչեն եք սխմում, ինքը սա դզում է։ Դե երևի արդեն վերջացնենք այս այսօրվա համար let's play-ը, էս իմ սերվերում առաջի let's play-ներ կլինեն, սենց շատ let's play-ներ։ Դե հաջողություն բոլորին։